Կարող ենք համարել, որ դուք այսօր ամբողջությամբ վստահում եք, հա, ChatGPT-ին կամ նմանատիպ այլ ծրագրերին։ Ես անձամբ բացարձակ ոչ, ու ոչ մեկին խորհուրդ չեմ տալիս ամբողջությամբ վստահել, քանի որ արհեստական բանականությունը առաջի հերթին սխալական է, երկրորդ հերթին չունի բավականաչափ թափանցիկություն հասկանալու, թե ինչ ալգորիթմներով է աշխատում։ Դա կարևոր է նշելը։ Ձեր կարծիքով արդյոք արհեստական բանականությունը կարող է նպաստել հասարակության սոցիալական միջավայրի պահպանմանը եւ բարելավմանը։ Այստեղ հետաքրքիր է, որ սոցիալական միջավայրի պահպանմանը նպաստել ոչ, որովհետև նպաստելու է սոցիալական միջավայրի փոփոխությանը ավելի շուտ, քան պահպանմանը։ Ես օրինակ բերեցի սոցիալական մեդիաների հետ կապված, օրինակ արհեստական բանականության միջոցով կամ պատճառով մենք այլևս չունենք սոցիալական մեդիա, ունենք հետաքրքրության մեդիա։ Դա երևի ամենամեծ փոփոխությունն էր մեր սոցիալական միջավայրում, քանի որ սոցիալական մեդիաները միջավայրի մեր մի մասն են, ու մեծ մաս։